Բարև ձեզ, ես գտնվում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Նյու Յորք քաղաքում։ Թե ինչի համար եմ այստեղ գտնվում, հետագայում դուք կիմանաք, բայց այսօր մի նշանակալի բան է տեղի ունեցել։ Financial Times համաշխարհային ամենահայտնի օրաթերթերից մեկը իր շաբաթօրյա հրատարակության մեջ ներկայացրել է Սամվել Կարապետյանի կալանավորման մասին տվյալներ, որի մասին մենք կուզենանք ձեզ կներկայացնենք ժամանակի ընթացքում, այսօր կներկայացնեմ ես։ Ինչի մասին եմ այսօր ուզում խոսեմ։ Նախորդ շաբաթը լի էր երկու կարևոր օրակարգով, որ մեր հասարակությունը քննարկում էր։ Առաջինը դա դպրոցներ թե գործարաններ, երկրորդը դա սակագինը իջեցնել թե նույնը թողել։ Մեր առաջարկը եղել է առաջին թեմայով, որ երկրում կառուցվեն գործարաններ սկզբից, հետո նոր դպրոցներ։ Ինչու ենք մենք այդպես մտածել։ Ամեն ինչ եկել է մեր պատմությունից։ Ուրեմն մենք Լոռվա մարզում, մեր գյուղում կառուցեցինք դպրոց, հետո մի 20 տարի առաջ ամենաժամանակակից պայմաններով։ Հետո ճանապարհները վերանորոգեցինք Տաշիր քաղաքից մինչև մեր գյուղ, մեր գյուղի բոլոր ճանապարհները, քաղաքում Տաշիր բոլոր շատ ճանապարհներ։ Սակայն անգամ գյուղի տների բոլոր փոփոխությունների արդյունքում մարդիկ էլի շարունակում են հեռանալ։ Որտեղ պատճառը մեկն է. մարդը եթե չունի աշխատանք, եթե գործ չունի, նա չի մնալու։ Ուզում ես ոսկուց էլ ամբողջ քաղաքը սարքի նվիր իրան, ուզում ես բոլոր շենքերը կարող ենք փոխել, մարդիկ գնալու էին էլի։ Պատճառը նա է, որ մարդկանց պետք է ապահովել սկզբնական հաց, ապրուստ եւ հետո նոր լավ պայմաններ, լավ ռեմոնտ, այսպես ասած։ Դպրոցաշինությունը լավ բան է, շատ կարևոր է դպրոցաշինությունը, բայց կարևոր է այս Հայաստանի աղքատության այս պարագայում, երբ 700 հազար մարդ, ինչպես հայտնում են, 25%-ը բնակչության աղքատ է ապրում, շատ կարևոր է, որ դպրոցաշինությունը որպես առաջնահերթություն լինի այն ժամանակ, երբ որ արտադրությունները, գործարանները կլինեն, հարկ կտան եւ այդ հարկերից կլինի։ Քանի որ մենք վարկ ենք վերցնում, դպրոց ենք կառուցում, հետո այդ վարկը պետք է փակենք հին տնտեսական միավորների, հին բիզնեսների հարկերի հաշվին ու մարդկանց հարկերի հաշվին։ Ոչ մի ավել շահույթ երկրում չի ավելացել այս ներդրումների արդյունքում։ Իսկ եթե գործարան են կառուցում, ավելանում է շահույթ հարկ, ավելանում է եկամտահարկ, երկիրը ակտիվանում է եւ այդ փողերով մենք կարանք արդեն առանց վարկ վերցնելու կառուցենք դպրոցներ։